նման իրավիճակում պատկերացնում եք ձեզ։ Ազգային ժողովի գործիքակազմը բավական լայն էր, այո, մենք նաև ականատես եղանք խոսույթների առումով բավական նոր բառերի, նոր խոսույթների, որ ինչ որ բաներ սովորեցինք նաև, որ չէինք լսել մինչև այդ։ Ամեն դեպքում մենք միտված ենք գլխավոր հասարակական նպատակը կատարելու, փոփոխություն բերելու և նաև ամենօրյա մարդկանց կյանքը լավացնելու մեր պայքարով։ Թե այդ ճանապարհին ինչպես կգնա, ինչպես կլինի, ով կուզենա խանգարել, մենք կգնանք այդ ուղղությամբ։ Ամեն ինչ կանենք, որպեսզի մեր հանրությունը ստանա միայն հպարտություն զգա իր ընտրության համար։ Ամեն ինչ կանենք դրա համար։ Չենք ուզենա որևէ խոսույթ լինի, փողոցային խոսույթ, որովհետև երեխաներ են նայում, մեր ընտանիքի անդամներն են նայում, սակայն մեր հասարակությանը մեր արդարացնելու այն սպասելիքն է, որ մեր հասարակությունը ունի, ու այն քայլերը, որ մենք պետք է անենք, դա անելու ճանապարհին մենք պատրաստ ենք բավական լայն ձևաչափերի։ Կներեք,